Լոռու մարզի Ահնիզոր համայնքը գտնվում է Թումանյանի տարածաշրջանում, Ալավերդի քաղաքից 26 կիլոմետր հարավարևելք։ Մարզկենտրոնից գտնվում է 52 կիլոմետր հեռավորության վրա։ Համայնքն ունի 214 բնակիչ և 69 տնտեսություն։ Ահնիզորում խնդիրները բազմաթիվ են, իսկ ահալուծումներն ուշանում են։ Գյուղում կախմելու ջրի խնդիրներ, ցանցն ամբողջովին շարքից դուրս է եկել և այլևս շահագործման ենթակա չէ։ Նորոգման համար անհրաժեշտ է 15 միլիոն դրամ, իսկ 2 միլիոն դրամ համայնքային բյուջեով խնդրի լուծման մասին խոսք անգամ լինել չի կարող։ Անբարեկարգ են թե միջհամայնքային, թե ներհամայնքային ճանապարհները։ Ձարեդովից մինչև մեր գյուղը 22 կիլոմետրը անբարեկարգ ճանապարհ, անխիթար վիճակում, ձմերը գրեթե անանցանելի, ներհամայնքային ճանապարհները, գյուղանիչյան ճանապարհները անխիթար վիճակում են։ Գյուղը գազիֆիկացված չէ, խնդիրներ կան նաև էլեկտրալարերի հետ կապված։ Քամու և անձրևի պատճառով գյուղը օրեր շարունակ կարող է մնալ հոսանքազրկված։ Համայնքում չկա նախակրթարան, չկա նաև մշակույթի տուն։ 2014 թվականին հրատապ ծրագրով վերանորոգվել է դպրոցը։ Անի Հարությունյան, Մոլորակ։